Երկրորդ աշխատանքային այցի ընթացքում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եղել է հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված ստորաբաժանումներում և մարտական հենակետերում։ Շրջայցի առաջին օրը նախարար Պապիկյանը առաջնագծի բարձրադիր հենակետերում ծանոթացել է մարտական հերթապահության կրման պայմաններին, զրուցել դիրքապահ զինծառայողների հետ։ Զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Արտակ Բուդաղյանը նախարարին ներկայացրել է առաջնագծի ամրապնդման ուղղությամբ իրականացվող, ինչպես նաև պլանավորված աշխատանքները։ Այս ընթացքում Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև Երևանյան վարժական հավաքներին ներգրաված և առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնող ազնագազմին։ Նախարարը հետաքրքրվել է հավաքների մասնակիցների ծառայության պայմաններով, տրամադրվածությամբ և շնորհակալություն հայտնել հայրենիքի պաշտպանությանը գործուն մասնակցություն ցուցաբերելու համար։ Հայոց բանակի մարտիկներին ողջույն։ Աշխատանքային շրջացի երկրորդ օրը պաշտպանական գերատեսչության ղեկավարը եղել է հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում, որտեղ զանտացել է զորամասում ընթացող շինարարական և հիմնանորոգման աշխատանքներին, մոդուլային տիպի շինությունում զինծառայողների համար ստեղծված կենցաղային պայմաններին։ Ինչ խնդիրներ կան, դուք հաստատ ոչ մի խնդիր։ Նույն օրը Սուրեն Պապիկյանը եղել է նաև սահմանագոտու մարտական հենակետերում, ծանոթացել մարտական հերթապահության կրման պայմաններին, զրուցել դիրքապահ զինծառայողների հետ։ Նախարարը առանձնատու ուշադրություն է դարձրել մարտական դիրքերի և ենթակառուցվածքների անվտանգության ապահովման և տեխնիկական հագեցման խնդիրներին, տվել համապատասխան ցուցումներ և հանձնարարականներ, իրականացվող ամրաշինական աշխատանքները պատշաճ որակով և սեղմ ժամկետներում ավարտին հասցնելու վերաբերյալ։